հետո ոքնը շատ են մենք ոչ։ Ինչու՞։ Ապա մաղաններ ինչու են առաջացել, հա՞։ Ու ես չգիտեմ ձեր պատասխանը որը կլինի, մի բանը եթե դու սիրում ես, ուրեմն չպիտի վախենաս։ Երկյուղը կարող է, ոչ թե կարող է պատահել։ Երկյուղը սկիզբ։ Երկյուղը հենց իմաստության սկիզբ։ Երկյուղի մեջ վախը կա, բայց դա երկյուղի 4 տասնյակից ավելի վերջին բացատրությունն է, այսպես ասած։ Երկյուղը հարգանք է, հնազանդություն է, խոնարհություն է, մեծարում է, սերը, ամեն ինչ է իր մեջ ներառում, նաև վախը։ Ես մի բան ասեմ, այս մասին ես խոսում եի մոտարապես մի 5 շաբաթ առաջ մի լավ կաթոլիկ հոգևորականի հետ Ամերիկայում։ Մենք խոսում ենք, նկատել եք, որ Իսլամում իրենք հաջողել են տղամարդկանց պահել իրենց հավատքի մեջ։ Ես չեմ ուզում ասեմ եկեղեցու, որտեղ դեռ եկեղեցի չի, բայց եկեք տենց ասենք։ Երբ որ դուք տեսնում եք, ինչ են ասում, մեջիթ է իրեն։ Մեջիթ։ Մեջիթ։ Հա։ Մսկիթ, մսկիթ, հա։ Ուրնակ երբ որ նայում եք, ասենք դոկումենտալներ հավաքում, տեսնեք, սա տղամարդիկ են, երիտասարդ են գալիս կամ բան եւ այլն։ Եվ մենք գիտենք, որ իրանց մոլաները սովորաբար շատ տենց չեմ ուզում ասեմ ագրեսիվ, բայց այտենց իրան գիտեն ինչ են ուզում, ինչ են ձեռը կտրում են ես։ Հա, ես ինքս խիստ եմ, էլի, հա։ Եթե դուք նայեք մեր հավատքի մեջ, մեր հավատքի մեջ լիքը խստություն կա, բայց այդ խստությունը չի պահպանվել։ Հետո բան, այնտեղ արևմուտքում շատ դժվարություններ կան, որտեղ որ ես ապրում եմ, այտենց ուժեղ, շնորհակալություն, ուժեղ լիդերներ չկան։ Ուժեղ, այսինքն, հա, որ տեսնես, ասես, ես էս մարդու հետևից կգնա։ Իսկ ասենք նորմալ տղամարդ է, ո՞ւմ հետևից կգնա։ Այս ղզիկ մեկի հետևից կգնա։ Չէ գնա, չէ, բայց որ ասենք թեկուս խիստ լինի, ամուր վճռական որոշիչ լինի, հատկապես մեկ հետևից կգնա, որ գոնե ինքը կիմանա։ Ասենք անտարի մեջ մոլորված եք, երկու հոգի հանդիպում են մեկը, այնպես ղզի կոտմզի կոչ, չգիտես ինչ ասում, դուք դրա հետևից կգնա, թե ասենք մեկ հետ, որ ասի ես գիտեմ ձեզ ոնց տեղից խանեմ, ես էլ չեմ, դու նույնիսկ վստահ չեք ինքը ճիշտ ասում թե չէ, բայց ասում եք էսի գոնե ուժեղ կարգին տղամարդ հայրում կամ մարդ այր։ Մենք քրիստոնեական հավատքի մեջ ընդհանուր աշխարհում շատ ենք կորցրել դա, շատ ժամանակ, օրինակ Սփյուռքում հոգևորականը վճարվում է համայնքի կողմից։ Համայնքի անդամները այդքան էլ հավատացյալ չեն։ Եթե ինքը մի խիստ լինի, իրան կհանեն գործից, ուրիշ հոգևորական կբերեն։ Ցույց է մնում խաթրով, աղոտկով, ինքնաբանով, ինքնազոհությամբ, սեփական անձզրկելով, անենց այնպես, որ այդ մարդիկ գան քո հետևից։ Հա, այսինքն այդ մի պատճառն է, որ մենք փոքրացել ենք հատկապես տղամարդիկ եկեղեցուն։ Մյուսը Հիսուսը ասեց՝ մի վախեցի փոքրիկ հոտ, այսինքն իրական քրիստոնյաների միշտ փոքրիկ են լինելու, այդ հոտը փոքրիկ է լինելու, չգիտեմ ինչի։ Բայց որ ճիշտն ասեմ, ես գիտեմ թե ինչի է, այտենց չեմ կարա, չեմ ուզում ֆուտբոլ ասեմ, բայց էլի մեզ ի՞նչ է այսօր պետք։ Մեզ այսօր պետք է եկեք սովորենք ո՞նց հպարտությունը հաղթահարել։ Գիտեք, ես չհավատացի ինքը, որով հետո աղանդավորների արտասահմանից հովանավորում են, իրանք իրանց խոտի անդամներին, իրանց համայնքի անդամներին բարձրացում են, այդ դրա համար մեզ տասանորդներ են հավաքում, տասանորդներ են հավաքում, եկեղեցու չեն հավաքում, իսկ չգիտեն տասանորդ։ Բայց հենց էտ այնտեղ չգիտեն տասանորդ ինչ է։ Դե համը տիրապալի դասը, պատճում են, եւ նրանք եսի երեք հետ պատճում են, բայց դա սիրելով է, դա մեծ հավասում ձեզ։ Երբ որ մի բանի մեջ վախ կա, վախը բառը վերցնենք, հա, ստուգաբանցում են, դրա մեջ սեր չկա։ Այդպես գրած աստվածաշունչ։ Այո, դրա մեջ մեղք կա։ Ինչու ենք մենք աստվածավախություն բառը օգտագործում, երբ որ մարդ կա։ Այո, ես այդպես չեմ տպավորվել, վստահ եմ, երևի շատ եթե դու պետք է գնանք տվյալ քահանային ասեք, դեր այ ինչի քարոզից հետո դες բանը։ Այսպես բան չկա, ես էլ այսպես բան չկա։ Մենք այնպես ենք անում, որ մեր հարաբերության մեջ զգուշ լինենք, որ հանկարծ մի բան չանենք, որ բան անենք, այդ վնասենք այդ հարաբերությունը, որտեղ հարաբերությունը թանկագին է։ Եվ նույնպես էլ մեկս մեկից հետ, մենք զգուշ ենք, տեսեք, կոպիտ բառը չենք ասում իրար, չէ՞, որտեղ թանկագին է մեր հարաբերությունը։ Մենք երկյուղում ենք, այսինքն զգուշանում ենք, որ այդ հարաբերությունը չվնասենք։ Առավել ևս մեր հարաբերությունը Աստծո հետ։ Մենք այդ երկյուղն ունենք, դողում ենք էլի այդ հարաբերության վրա։ Դա է, բայց ոչ թե բանը Աստված մի հատ այնտեղ բաջիջ բան է, այլ բանը մի հատ խփի։ Այտենց որ խփի, իմանալ այս ոչ մեկը այդտեղ կանգնած չէ լինի։ Հա։ Բայց եթե ասենք ինչ-որ մի հատ քանայա, կարող է չգիտեմ ինչ ճիշտ բան կան սեփական անձը կոնտրոլի ենթարկելն է, որ ուզում ես ասես մի հատ խոսք ասես, քեզպես զսպես, ուզում ես կոպտես քեզպես, ուզում ես ինչ բանը չէ, ավելի լավա չան։ Դրան է էլի, որ քեզ զրկում ես։ Հա։ Մի անգամ իմ կյանքում եղավ, որ այդ 40-ը պահքը, մեծ պահքը։ Իմ կարծիքով ոչ թե բան ամենալավ, բայց լավագույնս էր, որ ես պահեցի։ Դրանից առաջ այնպես պատխաբեր չէր եղել, էլի։ Հա։ Ու երբ որ այդ պահքը վերջացավ, ես սպասում եմ, թե երբ պետք է այս 50 օրը վերջանա, որ էլի սկսի, որտեղ այնպես լավ էր, այնքան բան էր, օգտակար էր հոգևոր իմաստով։ Հա։ Հետո փչացա, այդքան բան չարեցի, մեկում էլ փորձում եմ, այս փորձը լավագույնն է, ես չեմ ուզում էլի։ Բայց դա դրա համար չէ, որ դրանից դեռ շառնակես այդ կյանքը։ Դրա համար մեր եկեղեցին իհարկե, դրա համար մեր եկեղեցին բան ունի, տարվա մեջ գրեթե 250 օր, թե կան սուրա։ Մենք ունենք համարյա ամեն ամիս բաց, հա՞։
տարվա կես, հա, տարվա կես պահ կա, ամեն չորեքի շաբթի ուրբաթ պահ կա, բացի այդ հիսնյակի օրերից, հա, շաբաթական, չէ, դե կարաս բան տամ, ես օրինակ խոհարարը, հա, այդ դի գայտակղիչ է, հա, այդ դի գայտակղիչ, դի համտես է, հա, ճամտես է, ու քե կարող եք ուրիշ բան մտածել, երևի, ասենք ուրիշ մի հատ ինքնազերծում անել, հա, ասենք այդ օրը փոխփորձեք, չգիտեմ ինչ, մեր կոկու ձերի հաց տվեք, կամ չգիտես մի բան մտածեք, հա, մի հատ ծածու, բարի գործը մի հատ ծածու, չէ, որ արցում եք դրա, հա, հա, Հասի ու դեր ասեք։ Հասելով նման տոմապահություն, թե ուղայքի վերջկանեց։ Տոմապահ, ներես է կավոր ձեր մեջ կոնկան։ Բան է, ունեք ձեր տոմապահ, պահքը տոմապահության տեսակը, պահեցողություն, տոմապահությունը խիստ պահքն է։ Ասենք պահեցողություն չի նշանակում, որ քեզ ինչ-որ մի բանից պահում ես, զզս պահում ես քեզ, զզտում ես քեզ։ Հիմա ինչքան խստությամբ դու դա կպահես, դու գիտես, մարդ կա, օրինակ եկեղեցին, որպեսզի ավելի մատ չլինի մի մարդ ասամար, նշանակելով բան, ասենք հիմնական կանգը, բան, բուսական իրակուրներ միայն պետք։ Բայց այդ նշանակումը քիչ պիտի ես։ Դու չես կարող ասենք օրեկան 10 հատ կարտոշկա ուտես ու ասես պահ։ Իմ համար պահ կա եղել, որ չաղացել եմ պահի ժամանակ։ Որտեվ ագայիպես ուտում ես բան, հա։ Բայց պետք է միտքդ կառավարես, որ միտքդ կառավարում ես, դու գնում ես ասենք աստվածաշ չես կարդում երեկոյան բան, արդեն միտքդ ուրիշ բաների մասն է մտածում, չես մտածի բան։ Իսկ եւ կա նաեւ քիչ պարեծողություն, ծոնապարություն, որը որ արդեն դա կարող ես, ասենք ասենք 5 օր ծոնապարություն պահում, մի շաբաթ մարդկա, մարդկա ծոնապահում պարզապես առողջ եւ նիհար լինելու համար, որտեղ Facebook-ի մեջ եթե նայեք, կոնտենտ խմբեր կան water fasting։ Ես էլ եմ այդ խմբերից մեկի մեջ, որտեղ նայում եմ տեսնեմ ինչի համար նրանք ծոնապահում, բան։ Էդի չեղավ բա։ Բայց նպատակ իրանք չէ, հա։ Rather water fasting, ասենք ջրով միայն ջրով ծոնապարություն, ասենք մենակ ջուր են խմում։ Ասենք մեկ է կասում, 20 օր ծոն եմ պահել։ Հպատամամ, նսածապ են տալիս, ո՜, մոլոդես դիմացալ բան։ Կամ է տենց հպարտության առիթ կարողա դառնա բանը։ Մենակ իշտ մի դեպք կար, որ այդ աղջիկ էր մի հատ ինչ-որտեղ երկար ծոն էր պահում, հետո ինքը վերջի 3 օրը կրճատեց իր, ասենք մոտ որոշելա 25 օր ծոն պահի կամ 15 օր, ինքը ասում է, ես զգացի, որ արդեն սա ինձ հպարտության ատանում, իմ ներաշխարհի համար լավ չի ու թողել է ինքը այդ վերջի 3 օր։ Այսինքն ասել է, ես ավելի լավ եմ նպատակին չհասնեմ, որպեսզի հետո ես դրանով հպարտանալու առիթ չունենամ։ Բայց շատ-շատ օգտակար, այո, խոսքը։ Ես դիտեցի մի քանի օր առաջ, ու շատ շփեկ եմ ու բոլորը դեպի